Ես այսօր որոշեցի ժամանակ տրամադրել ու իմանալ, թե ինչ է նշանակում հայ բանաստեղծ։ Ուրեմն, օգտվելով առիթից և առանց վախենալու, ասացեք այն, ինչ ուզում եք, Վարուժանը։ Շատ մեծահոգ եք, Օգուստ բեյ, բայց հայ բանաստեղծին հասկանալու համար չէր խանգարի իմանալ, թե նախ ով է հայն ընդհանրապես, ճիշտ չէ՞։ Այսօր Նինոց Մինդայի մշակույթի տանը Եղեռնի զոհերի հիշատակին ներկայացվեց մի հատված Պերճ Զեյթունցյանի «Մեծ լռություն» բեմադրությունից։ Հաշվի առնելով կորոնավարակի խիստ պայմաններն, այն անցկացվեց առանց հանդիսատեսի։ Այսօր ներկայացում ցույց տվեցինք փոքրիկ, կարելի ասել միջոցառում, ոչ թե ներկայացում, կապված ապրիլի 24-ի հետ հայոց ցեղասպանության։ Ցավոք սրտի մենք 3 հրահանգ ստացանք Նինոց Մինդայի քաղաքապետարանից, մշակույթի ծառայության պետից, որ կորոնավիրուսի պատճառով ոչ մի միջոցառում չի թույլատրվում։ Ուստի կարելի ասել վերջին օրը փոփոխվեց ամեն ինչ և ցույց տվեցինք այսպես օնլայն տարբերակով, պետք է ցույց տանք ավելի ճիշտ հեռուստացույցով, որպեսզի տեսնեն հանրությունը։ Հենց պատճառը դա էր, որ այս ձևաչափով հանդես եկանք։ Ինչ վերաբերում էր բեմադրությանը, նշեմ, որ ներկայացնում ենք Պերճ Զեյթունցյանի «Մեծ լռությունը», հատված-հատված ցույց տվեցինք, չնայած որ, ինչպես դուք նկատեցիք, մասնակիցները, դերասանները նույնիսկ բողոքում էին, որ վերջին պահին փոփոխություններ են լինում, բեմը դա է պահանջում, իսկապես իմպրովիզներ պետք է լինեն, և մասնակցում էին հայկական թիվ 1 հանրային դպրոցի աշակերտները գեղեցիկ ասմունքներով, որպեսի միջոցառումը գոնե ինչ-որ չափով լիարժեք ստացվեր։ Ինչ վերաբերում է բեմադրությանը, հա, սյուժեին, այնտեղ կա մի արտահայտություն, խաղում են թուրքը և հայը, այսպես ասեմ, երբ թուրքը ասում է, որ դուք հայերդ ամեն ինչ ընդունում եք բանաստեղծականացված, ամեն ինչ բանաստեղծականորեն եք ներկայացնում աշխարհին, իսկ մենք քաղաքական գործիչ ենք և հենց քաղաքականությամբ ենք առաջնորդվում, երևի թե եթե խորը վերլուծենք, իրոք այսօր այդպես է, իրոք քաղաքականությունը ցավոք սրտի այսօր հաղթում է ամեն ինչին։ Հիմնական սյուժեն դա էր և շատ ճիշտ խոսքեր էր գրել Պերճ Զեյթունցյանը, հենց կարծես թե այսօրվա համար էր գրված այդ խոսքերը։ Սիրելի Վարուժան բեյ, այո, իմ ձեռքերը արյունոտ են և ես հպարտ եմ իմ ձեռքերով, բայց միթե դու չգիտես, որ դահիճը ամենաողբերգական անձն է եղել ամենուրեք և բոլոր ժամանակներում, որովհետև նա գործում է անհրաժեշտաբար, մի անհրաժեշտություն, որ բարձր է մեզանից, որովհետև այլընտրություն չկա։ Կանցնի ժամանակ և մեզ կհիշեն որպես հերոսների, իսկ հերոս դառնում են այլ ժողովուրդների հաշվին։ Հերոսը չի կարող համընդհանուր լինել, նա միայն պատկանում է մի ժողովրդի, Վարուժան բեյ,